Ձեզ գողջունեմ դերոջ անունով, այս պայծառ դերունական առավոտուն այդ երգը միտքս կուքա, ող պայծառ ու քեղեցիկ օրն դերունի, ողջունենք քուլույսս մայլելի, որ այս գիշերը ինչ է, խավարը ծրվելով, փայլեցավ ժպիտներով, այո, իրապես այդ օրն է այսօր, փառք տանք Տերոջը, ես ալ չգրցա ինքս զսպել այս առավոտ, որ չափ տպավորված լալուս համար ձեր երկչախումբեն, ուստի ես ալ իմ ուրախությունս և քնահատանքս կայտնեմ, շատ գեղեցիկ երկչախումբին որ ունիք, ինչպես նաև ինձի համար մեծ ուրախություն է փոքրիկները տեսնել եկեղեցին առջևը, անշուշտ անոնք եկեղեցին աբակացուները պիտի լան, շատ մը եկեղեցիներ կտեսնեմ, թե բզիկները զուրկ են, մանավանդ մեր եկեղեցին Լոնդոնի մեջ, դարեր տասագարկը, չափահաս տասագարկը, ավելի հարաճած երիտասարդ տասագարկը գուկա եկեղեցի, և մեր փոքրիկները թշպախտապար օդար եկեղեցիներ գերցան, որ մեզի միշտ ցավ և վիշտ կպատճառե։ Սակայն ուրախ եմ, որ այս ափերու մեջ Տերը ցեզի շնորհած է այսչափ անուշիկ փոքրիկներ, որոնք եկեղեցին կհաջախեն, օրը ստորե Տերոջը խոսքով կսնուցանվին, կմեծնան և Տերոջը կծառայեն։ Շնորհակալությունս կհայտնեմ դարձյալ ձեր հովիվին, որ ձեզ հրավիրեց, նաև ձեզի սիրելի եղբայր քույրերուն, որ ինձ այս առիթը տվի կլա առավոտուն, լա կեսօրե վերջը Տերոջը պատվական խոսքը ձեզի հետ միասին կարենանք բաժնեկցիլ։ Այսօր շատ պայծառ օր մնե, բնությունը կխայտա, ամեն կողմ քեղեցիկ է, սակայն ես այսօր պիտի խոսիմ ձեզի կես գիշերներու համար։ Սուրբ գրքի մեջ են պիտի գտնենք 3 հատ կես գիշերներ և պիտի աշխատենք զանոնք արձարծել այսօր մի քանի վայրկյաններ տեսնելու համար թե Տերը մեզի ինչ կսորվեցնե այս հատվածներեն։ Անոնց մի առաջինը արդեն մեր սիրելի եղբայրը կարդաց ձեզի Աստուծո խոսքեն, որ ելիցի մեջ կգտնվի 13-րդ գլխու մեջ, անոր 1-2 համարները դարձյալ կարդանք, 29-րդ համարին մեջ այսպես կտեսնենք, ու եղավ, որ կես գիշերին Տերը Եգիպտոսի երկրի մեջ ամեն արջինեգը զարգավ, իր աթորը նստող փարավոնի արջինեգեն, մինչև փանդի մեջ եղած քերին արջինեգը, և ամենը անասունին արջինեգը, և այն գիշերը ելավ փարավոն ու անոր բոլոր ծառաները և բոլոր եգիպտացիք, և Եգիպտոսի մեջ մեծ աղաղակ մը եղավ, քանզի դուն չկար, որ անոր մեջ մերյալ չլար։ Ուրեմն կտեսնենք հոս այս կես գիշերը, նոր գդագարանի մեջ կգարթանք Գործ Կարաքելոց 16-րդ գլխուն 25-րդ համարին մեջ կես գիշերմը ևս փանդի մեջ, Բողոս և Շիղա իր ճանապարհագիցները և ավետարանիչները միասին, և երրորդ կես գիշերը կգտնենք դարձյալ Մատթեոսի ավետարանին մեջ 10-րդ գլխուն 10-րդ համարի մեջ, ուր կես գիշերին ցայն մգուկա, ըսելով թե փեսան գուկա։ Ուրեմն աս մի քանի վայրկյաններուն այս 3 գիշերները միասին ուսումնասիրենք։ Երբ գիշեր գսենք, դարիներ առաջ, երբ Կիպրոսի մեջ քաղաքացիական պատերազմը գդիրեր և ամեն մարդ վախու վրա էր, շատ մը ընտանիքներ ստիպվեցանք լեր ղրգելու 3 ամիս, 4 ամիս մինչև քաղաքացիական պատերազմին վերջավորությունը։ Եվ այդպես կպատահեր, որ շատ անգամ շաբաթօրերը խանութը կգոցեինք և կմաքլցեինք դեպի լեր մերիկնաշարժերով, անցնելու վիկենդը անդեղը և երկուշաբթի վերադառնալու։ Երբեմն ալ այնպես կպատահեր, որ շաբթու մեջին ճամփորդել պետք կլար և կստիպվեի այդ Թրոդոսի վարի փլուրները մաքլցիլ խոր մթության մեջ։ Հանգարց աչքս կվերցնեի, որ Թրոդոս լերան քաքաթին վրա լույս մը գա, և աչքս այդ լույսին վրա սևերած
ավելի վստահ եւ ավելի քաջությամբ կճամփորդեի այդ ճամփորդությունը եւ անշուշտ ասիկա մեզի գիշե թե շատերու կյանքին մեջ գդիրե գես գիշեր սակայն ուրիշներու կյանքին մեջ մութնալ խավար չէ անոնք որ դերոճմով են ուրեմն անդրադառնանք մեր առաջին գեդին եւ անիկա է որ երբ դերոճը ռեշտագը Իսրայելի ժողովրդին վրա եկավ գես գիշերին անոր վրայեն անցավ անոնց որոնց թուրներուն եւ սեմերուն եւ տրանտիկներուն վրա արյունը սրսկված էր անոնց վրայեն անցավ այդ փանագի մեջ կար ուրախություն խաղաղություն հույս եւ երջանկություն իսկ Եգիպտոսի փանագին մեջ գդիրեր սուկ ուրեմն առաջին գեդս պիտի լա գես գիշերվան մեջ սուկ անշուշտ պատմությունը ցեզի շատ լավ զանոթ է որ Հովսեփ գուսագալի օրով որ Եգիպտոսի վերագացուն էր անոր օրով Իսրայելի ժողովուրդը Քանանու երկրեն ելան եւ փոխադրվեցան Եգիպտոսի երկիրը ուր ամենե քեղեցիկ վայրը որ Գոշեն կգոչվեր հոն իրենք իբրև քարնարած հոն գեցան կորձեցին աշխատեցան սակայն անանք պատահեցավ որ հաջորդ փարավոնը երբ քահը նստավ Հովսեփը չեր ջանչնար ուրեմն սկսավ անարգել իսրայելացիները չարչարել զանոնք դերեր կանգնել անոնց եւ անոնց ցերկով զանր լուծի տակ քաղաքներ շինել ինչպես Փիթոմը եւ Ռամասիսը շինեցին այդ քաղաքի մեջ նաեւ իրենց քերությունը այդ երկրի մեջ լման 430 տարի դեվեց եւ 430 տարի վերջանալեն մեջ իրենց եկած օրեն իրենք ազատագրվեցան եւ ուրեմն Եգիպտոսի մեջ հառաչեցին Աստուծո եւ Աստված Մովսեսը ղրգեց նաեւ Ահարոնը որբեսի իրենք ազատե Եգիպտոսի երկրեն Եգիպտոսը հոգևոր կյանքի մեջ քերության շրջան է դակավին այսօր շատեր կան որ Եգիպտոսի կյանք կապրին լուծի տակ են սատանայի լուծի տակ են քերություն մգավոր մարդկային քերութենե շատ ավելի խիստ քերություն մնե շատ ավելի ահեփեր քերություն մնե շատ ավելի ճակատագրական քերություն մնե եւ անիկա մեղքի քերի լալն է եւ այսօր պետք չէ շատ հերուները նայենք շատ թուրսերը տեսնենք մեր մոդերը եթե ակնարկ նետենք պիտի տեսնենք մեղքի քերիներուն բազմաթիվ անդամները որոնք իրենց ցանկություններուն որոնք իրենց ունակություններուն որոնք իրենց զեղություններուն եւ զանազան տեսակ մեղքերուն քերիները դարձած եւ շղթայված են այդտեղը եւ անոնց միայն ազատելու միջոցը ավետարանի մեջն է այսօն ցույցը Աստուծո սուրբ խոսքին մեջն է քերութենեն ազատելու համար քերութենես վշտես եւ խավարես Հիսուս կուքամ գսե երկը մինակ Տեր Հիսուս Քրիստոս կրնա մեզ փրկել եւ կտեսնենք թե այսպես հառաչեցին Աստված ազատարար ղրգեց փարավոնի սիրտը խստացավ եւ թող չի դվա որ Իսրայելի ժողովուրդը երկրեն հեռանա սակայն Աստված իրենք համաճարակներով բացեց անոնց մի առաջինը գիտեք որ բոլոր արյունը ճուրը արյունի վերածվեցավ եւ վերջինը այն հատվածն է որ մենք կարդացինք եւ Եգիպտոսի ժողովրդին արչինեկներուն մահն էր ինչ սարսափելի բան էր որ Եգիպտոսի վրա եկավ որովհետեւ դերը չջանցան որովհետեւ դերոջը զավակները անարգեցին որովհետեւ դերոջը խոսքը անարգեցին Եհովայի թեմ մեղ գործեցին անոր թեմ մարդնչեցան եւ Աստվածալ իրենք մատնեց այս տեսակ չարչարանքներով այնպես որ ստիպվեցան գանչելու քիչերով վսելու Իսրայելի ժողովրդին ելեք մեր մեջ են քացեք կխնդրենք
արջարներն ալարեք, դուներով, դեղերով, ինչ որ գուզեք, փոլորը արեք եւ քացեք մեր մեջ են, միակ մեզ ազատ ցկեցեք եւ աղոթեցեք, որ Աստված մեզի ալցեզի հետ միասին փրկե։ Ուրեմն այդ գիշերը կտեսնենք, թե Իսրայելի ժողովուրդը խառնուկներ արած, ամեն մեկը մեկ ստիլներ, սոբայի մշտիկով կքսեին այդ արյունը իրենց թուրներուն, թրանտիկներուն թուրս։ Թերևս Եգիպտացիները նայելով գզարմանային անոնց, թե այս մարդիկները ինչ կնեն, խելրած են, ինչ եղած են, արյունը ինչու համար կքսեն թրանսեմին վրա եւ թրանտիկներուն վրա։ Սակայն վերջը տեսան, թե անիգա մասնավոր պատճառ ունի։ Թերևս Նոյի ժամանակ ալ մարդիկներ Նոյի վրա խնդացին։ Այս խենթ մարդը ինչ կնե, ելերը հսկա դաբան մը գշինե, ոչ անցրև գա, ոչ շուր գա, ոչ փան մը գա, չոր ու ցամաք չորս կողմը։ Սակայն երբ չրհեղեղը եկավ, տեսան, թե անիգա մասնավոր աստվածային նպատակ մը գե դամբդեր, Աստուծո կամքին հնազանդ եղավ եւ հավատարմապար, հավատքով, երկար ադեմ, դկնաչանորեն, զոհաբերությամբ շինեց այդ տաբանը եւ վերջապես իր երեք որդոց եւ զավակներուն ազատագրությանը պատճառ եղավ եւ անոնք որ Եհովան անարգեցին, անոնք որ դերը անարգեցին, իսրայելացիները ըրին բարձադես անիգա օրինակ մներ այդ զադիգին, որ թարեր վերջը դեղի պիտի ունենար, Աստված իր զավակը, որ իր քարն էր, անիգա պիտի քար, մեր մեղքերու համար պիտի մորթվեր, որբեսի մեր մեղքերը վերցնե, որբեսի անոր մահանալովը մենք կարենանք կյանքը ստանալ։ Իրականության մեջ հին գդագարանը նմուշներու քիչ մնե։ Եթե հին գդագարանը տեսնեք, եթե մի բարդեզեն սկսյալ, երբ աթամ եւ Եվամեղ կորձեց, Աստված զոհրավ եւ անոնց մորթե հակուսներ հակցուց, որբեսի իրենց ամոթալի մերգությունը չերևնա։ Եվ ապել, երբ Աստուծո ներկայության կնած, անիգա զոհով կնած, խառնուկով կնած, սակայն գայեն իր բարդեզի բդուղներեն դարավ, որ Աստուծո ընդունելի չէր։ Մենք հալ շատ անգամ Աստուծո ներկայության կներկայանանք մեր բարդեզի բդուղներով, մեր կյանքի փարիկներով, ինչ որ ունենք մենք մեր մեջը, կխորինք է մենք փարոյաբես լավենք, կխորինք որ մենք փարի ենք, կխորինք որ մենք ամեն բան գիտենք, մենք արդեն հավատացյալ ենք, մենք արդեն թարերը իվեր դերը բաշտած ենք, մեր հայրերը իրենց պարանոցը դված են, Վահան եւ Վարդան Մամիկոնյանները զոհված են, որբեսի այս ավանցը մեզի կա։ Ուրեմն հետևաբար անալ մեզի կհասնի եւ մենք անոնց ժառանգորդներն ենք։ Չէ, ասիկա երբեք սիդակ չէ։ Մենք կրնանք ժառանգորդներ, անոնց արժանի ժառանգորդներ այնադեն, երբ մենք անցամբ խաչին վրա կանված Տեր Հիսուս Քրիստոսի արյունով կսրբվենք եւ կմաքրվենք եւ իր զավակը կլանք։ Այնադեն ես գիշերվան մեջ ուրախություն կլա։ Անոր որդին Հիսուս Քրիստոսի արյունը գսե մեզ ամեն մեղքը կսրբե։ Եբրայեցիներին 22-ի մեջ կտեսնենք, երբ անոնց մեջ գսե արյունը կտեսնեմ, անոնց վրա են գանցնին։ Տեր Հիսուս Քրիստոսը այդպես թարեր վերցի եկավ եւ իր մարմինովը անգամը մտավ սուրբ սրբոցը, իբրև մեր մեծ միջնորդը մեզի համար փրկություն ձախვა արավ, իր արյունը խորանին վրա սրբկեց եւ անոր սրբկվելովը մենք ազատ եղանք այսօր։ Եվ այսօր նույն խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսը կքարոզվի թեմերեն, կքարոզվի ռադիոգայաններեն, կքարոզվի նույնիսկ հեռադեսիլեն, ինչպես այս առավոտ տեսանք, սակայն մարդիկ տագավին կմերժեն ձայն, մարդիկ տագավին չեն ընդունիր ձայն, մարդիկ տագավին անոր դեր չեն դար, որովհետև իրենց մտքերը, իրենց խերքերը բոլորովին սպառված է այս աշխարհի կործառնություններով, նյութով, հաճույքով, սպոսանքներով, բդույթներով, գալվածներով եւ զանազան ուրիշ ճամանցներով, եւ անոնք կզրկվին Տերոջի երեսեն հոստեր եւ ինչպես նաեւ հավիտենականության մեջ։ Դերը գուզե որ մեզ մե ամեն մեկը միասին երկինք կլանք,
Կուզեմ մեզ մի ամեն մեկը Տերոջը թիմավորենք երբ անիգացա, Տերը կուզե որ մենք ամենքս զինք վայելենք երկնից փարածներ։ Ուրեմն ասիկա մեզի կդանի մեր երկրորդ կեսգիշերվան, որ Մատթեոսի 25-րդ գլխուն մեջ գտնենք եւ ներողություն Խորս Կարաքելոց 16-րդ գլխուն մեջ գտնենք ցայն եւ 25-րդ համարին մեջ եւ այդտեղը Բողոս եւ իր ընկիղա եւ Թերևս ուրիշի ճանապարհագիցներն ալգային ասոնց երկուքը գհիսին միայն եւ ասիկա Բողոսի երկրորդ միսիոնարական ճանապարհի ընթացքին եղավ Բողոս առաջին ճանապարհը ըրավ Անդիոքե Փարնափասի եւ Մարգոսի հետ միասին Քաթին Դիպրոսը բդդել է վեց Քաթին Գիլիկիա անդերեն վերացարցան Թարսիալ իրենց տեղը Սակայն ժամանակը անցնել է վեցը Թարսիալ Բողոս կտեսնենք ուզեց ելնել եւ այցելել այդ տեղերը ուր իրենք այցելած էին եւ մանրամասնությունները մեկտի ցկելով կուզեմ անդրադառնալ Սաջես Մարդուկյան թե Բողոս Արաքյալ Սիրայի հետ միասին ուղղվեցան թևի Ասիա եւ անոնք կգացանք որ Սերբեի մեջ կդան Լիստրայի մեջ կդան աշակերտը Տիմոթեոս անունով զայն թլփադեց Բողոս որովհետեւ հավատացյալ մոր մզավակներ հայրը հույնը լալով եզասարտ այս տղան բադանին իր հետ արավ անիգայալ իրենց միացավ եւ սկսան գամած քաղաքացիոց կողմերեն Պրուսիացոց կողմերեն քալելու եւ Աստուծո խոսքը խոսելու խոսքը գացանք որ Աստուծո հոգին իրենց ասավ որ այստեղը մի խոսի եւ աբակից μου վերջ ուզեցին Բիթինիայի եսալ Միսիայի եսալ այդ կողմերեն դառնալ եւ Աստուծո հոգին Թարսիալ Հիսուսի հոգին ցույց որոն խոսին սակայն երբ որ դրովաթա հասան այդտեղը հոգին հստակ երբով իրենց հայտնեց որ պետք է անցին Մագեդոնիա եւ իրենց օգնեն Բողոս Արաքյալի Աստուծո հետ ունեցած շփումը շատ աչքարու է այդտեղը երբ Աստվածը ասավ թե այդտեղ մի իներ չրավ երբ Աստվածը ասավ թե այդտեղ մի քալեր չի քալեր ինձ է որ անիգա հասկացավ թե օքին իրեն գխոսի մենք շատ անգամ մեր սկացումները Աստուծո խոսքին Աստուծո բացամին գխառնենք կսենք որ Աստված մեզի այսպես խոսեցավ օրինակի համար եթե արևելքի մեջ կգտնվենք արևելքը բادرազմեր գլան վախի մեջ ենք կցկենք Ամերիկա գուքանք կսենք որ Աստված մեզի այսպես ասավ եւ շատ անգամներ կտեսնենք թե Աստուծո ասածը Աստուծո հրահանգները դարբեր են եւ մենք սկացումները դարված դարբեր քայլեր գարնենք սաղան Բողոս Արաքյալ լման շահված էր Աստուծո խոսքովը լման ծրած է իրականքը երկնային ռադիոգայանին այնպես որ երբ Աստված կխոսեր իրեն հստակ երբով գիտեր թե անիգա Աստուծո ցայնն է եւ Աստուծո զավակները որոնք կխորացուզվին Աստուծո խոսքին մեջ աղոթքով ուսումնասիրությամբ հաղորդակցությամբ վկայությամբ ժողովներով կհամախմբվին անոնք իմաստություն կունենան Աստուծո ցայնը սատանայի ցայնեն զանազանելու եւ Աստված իր զավակներուն այս իմաստությունը կուտա ուրեմն հաջորդ անգամ ես Տերը քեզ կխոսի մտի գրեի ցայնին վստահ է թե Տերոջը ցայնն է անիգա եւ երբ վստահ ես թե Տերոջը ցայնն է աշխատե որ Տերոջը ցայնը իր բոլոր գամքը եղածին պես կարենաց կատարել ուստի դինք կգտնենք այդ կոչին հլու իբրև բադասխան կամաց Եվրոպա գցալե ելե թեպի Եվրոպայի ափերը եւ կգտնենք դինքաբա Ֆիլիպպեի մեջ Ֆիլիպպե քաղաք մներ որ գողովնիագը գոչվիր որ կոլոնի եսել է հրովմեական կոլոնի էր անիգա ժամանակին եւ հրյաները որոնք վդարված էին Գողոսիոսի օրով Իտալիայի քաղցած էին այդտեղը եւ ուրիշներ ուրիշ ափեր են եկած եւ հոն հավաքված էին Բողոս Արաքյալ ուղագի հոն քնած եւ այդտեղը սկսավ իր առաջին քարոզչության թաշտը Եվրոպայի հողին վրա եւ գտե Դերնական օրը
ժողովուրդ հավաքված էր շաբաթ օրը, չեդեզերքը, աղոտ կնեին, գիներ հավաքված էին Բողոսալոն կնած, իրենց խոսեցավ, և դերը այդտեղ մեկու մսիրդը պացավ, որուն անունը Լիդիա էր, Լիդիա թևադիր քաղաքեն, Ասիայեն էր, թևադիր քաղաքեն, ձիրանավաճար արգածախնդիր գին մներ, որ եկած էր իր քորձը հաստատելու համար Ֆիլիպպեի մեջ, և իր երկրին շատ հարցի ձիրանիներն է, որ հոն գծախեր, և որովհետև իր քորձին արգածախնդիր էր, նաև արգածախնդիր եղավ դերոջը խոսքը ընդունելու, դերը իր սիրտը փացավ, առաջին գինը եղավ Եվրոպայի հողի մեջ Աստուծո խոսքը ընդունելու, և բադիվ ունեցավ առաջին աբաշխարով անցը լալու Սուրբ Գիրքի պատմության մեջ Մագեդոնիայի կամ Եվրոպայի մեջ, և ասկի սկսավ Բողոսի քորձը, իր դունը դվավ անոն, որբեսի քորձացվի, իբրև ավետարանին խարիս, իրենց ամեն բետ եղած սիրությունները ընձայեց, և իրենց գրնակ եղավ, որբեսի դերոջ խոսքը առաջանա, և եղբայրներ քույրեր, շատ անգամ մենք միսիոնարներ գղրգենք, շատ անգամ եղբայրներ քույրեր գերցան հերավորապես, անոնք չեն գրնար հաչողիլ, եթե հավատացյալներու խումբը անոնց յետին նեցուկ չիգանքնի, լաղոտով, լա նվերներով, դերոջը երեսը խնդրեն և անոնք գրնան ավելի հաչողը լալ։ Բողոս Արաքյալ աշխատեցավ, ուրիշներ ալ աբաշխարեցին, եկեղեցին հունդերը անդեղը ծանվելու սկսան գամած, և եկեղեցին մեծնալու սկսավ, սակայն հարցուկ ոգիմ ունեցող աղջիկ մգարանոնց մեջը անալ աբաշխարեց, և իր դերերուն շատ շահ կպերեր, սակայն իր դերերը նայեցան, թե իրենք շահը գեցա ինչպես Դիմիտրիոսի դերերը Եփեսոսի քաղաքին մեջ, ասոն գսկսան Բողոս Արաքյալի հագարակ, զորակլուխներուն կացին, կասկրդեցին իրենք, հասարակած պանդը թրին, չերքերնին ոտքերնին գաբեցին, խորելով թե այս կերպով հավատքը գրնան սպաննել, իրական հավատքը փանդարգությունը կսե Բողոս Արաքյալ Հռոմայից 8-րդ գլխուն, մեզի Քրիստոսի սերեն փամը չի գրնար զադել, փանդը, սովը, անոթությունը, գարոդը, մերգությունը, նույնիսկ մահը չի գրնար զադել, և եթե նայինք մեր պատմության ասոր ուղագի փաստը կտեսնենք, թե ինչպես մեր նախահայրերը, լա հերավոր անցյալին, լա մոտավոր անցյալին, իրենց պարանոցը դվին, և չուրացան իրենց կրոնքը, անոր համար գործընթացինք մենք 1.5 միլիոն նահատակներ, սակայն սատանան չի գրծավ հավատքի գրագը մարել մեր մեջը, այսօր ամեն դեր կտեսնենք փոխփոչած քաոտներ, հայերը գերցան, կփարքավաջին, գերցան դունի դեր գլան, քորդի դեր գլան, փարք Աստուծո, որ այս սիրելի եկեղեցին բես շատ մնորանոր եկեղեցիներ գհիմնվին ամեն անգին, և ես կաղոթեմ, որ այդ եկեղեցիները ձեզ մեզ սկսելով, ավետարանին ճշմարտության իբրև գոթողներ գարենան գատնիլ, իբրև լապտերներ և լուսավոր շահեր, որ դերը ձեզի կործած է իր փարքին համար, և փանդին մեջ կտեսնենք ես քիշերին դարձյալ, ես քիշերին Աստված երկրաշարժ կղրգե, մինչ իր զավակները գերքեին և զին կորտնեին, Սիրուն է սիրելի եղբայրներ և քույրեր, միշտ Աստված օրհնել, միշտ Աստուծո երգերը երգել և զայն փարափանել և տեսակ փորձություններու, լիստերու և ցավերու մեջ են գանցնենք, շատ անգամ գտնենք, որ շատ դժվար կլանիգա, սակայն Աստված իր զավակներուն երգ կուտա, Իսրայելի ժողովուրդը և Փաթելոնքերի չացած էին, այն չափ տխուր էին, որ մարդիկ ասին ցեզի մեր երգին երգեր երգեցեք մեզի, անոնք ասին, որ քերության մեջ ինչպես երգեն, չիդագ է, քերության մեջ կարելի չէ երգ երգել, սակայն Քրիստոսի փերած ազատության մեջ կարելի է երգեր երգել, Աստված փառավորել, որովհետև գիտենք, թե երբ մեր այս երկրավոր կյանքը, վրանի նման եղած կյանքը փլցի, շինված մոնիկ երկինքը, անցերակորդ, աստուծմե, հավիտենական շինվածմը,
եւ այն պիտի եսանք ժառանգելու օրը ես Տերը կա եւ մեզ իր քովը դանի ինչ օրհնյալ հույս է անիգա եւ ամենքս անոր քեդի պետք է ծծկին ամեն օր աղոթենք անոր համար այն օրվան համար դեր այն օրվան համար դից պատրաստ է քու արինովը ծիս լվա եւ դից մեղքերից մաքրե ամեն օր պետք է սրբվենք որովհետեւ մենք Աստծո զավակներ ենք չենք գիտեր թե վաղը ինչ պիտի լա գիտենք թե սակայն Հիսուս երևնա անոր նման պիտի լանք որովհետեւ գսե Աստծո խոսքը դինք պիտի տեսնենք ինչպես որ է սակայն գսկուշացնե որ այն որ դինք տեսնելու ասույց ունի ինքը գմատրե ինչպես անիգա մաքրե ինչու որ հոն ոչ ծդությունը ոչ չարությունը ոչ մեղքը պիտի չգրնա մտնել ուրեմն այս մեզ գդանի մեր երրորդ կետին որ ես գիշերվան մեջ գոչը առաջին ես գիշերվա սուքը կամ աղագը երկրորդ ես գիշերվա երգն ու ուրախությունը իսկ երրորդ կետերնից ես գիշերվա գոչը եւ անիգա հագից կերպով պիտի անցնի մանոր վրայեն որովհետեւ մեր ժամանակը լրացած է եւ անիգա 10 գույսերու արագն է դրեսնենք թե անիգա շարունակությունն է Մատթեոսի 24-րդ գլխուն ուր երբ Հիսուս իր աշակերտներով միասին եսան տաճարը տեսնելու աշակերտները գսեն ով Հիսուս նայի այս հոյագապ տաճարին Հիսուս կնայի անոր գսե գտեսնեք այդ տաճարը քարի վրա պիտի մնա օրմա անոր վրա գսե եւ իր մարգարեությունը գիրականանա 70 թվականին Դիդոսը սպարաբեդը հրովմայեցոց կուքագը շրջաբադե քարուքանդ կնե արյուն գհոսի Երուսաղեմի փողոցներուն մեջ եւ գործանե զայն փոլորով է ուրեմն ով Հիսուս կսեն մեզի բացմե թե ասոնք երբ պիտի լան եւ կուքալստյանը նշանները երբ պիտի լան դուք հավատացյալ եղբայր եւ քույրեր շատ կարծացած եք Մատթեոսի 24-րդ գլուխը ուր նշանները մեզի ցույց կտա Տերոջը քալստեն առաջ լալիք սովեր, ժանդամահեր, բادرազմներ, ցույց Քրիստոսներ, ավել ցուցակ Աստղեր գտապին, լուսինը գխավարի, արևը գխավարի եւ ասոր նման շատ մնշաններ սակայն ան որ գսե մինչև վերջը համբերե անիգա պիտի ապրի քանի որ այս բաները գա ուրեմն պատրաստ եղեք որովհետեւ չեք գիտեր որ մեկ ժամուն ծեր դերը գուկա ուրեմն անգեգանց կանցնի տալով իրենց 10 գույսերու արագը գտեսնենք թե այդ 10 ալ գույսեր էին եւ պատրաստվեցան փեսան թիմավորելու համար հավանաբար եթե դուրսեն նայեիր շատ տարբերություն մբիդի չի գտնել իրենց մեջ որովհետեւ ամենն ալ լավսկեսներ հաշած ամենն ալ լապտերներ արած իրենց ցերքը ես այն թիմավորելու փեսան եւ շատ անգամ այս երզի մեջ հավատացյալներու եւ ոչ հավատացյալներու աբաշխարածներու եւ չաբաշխարածներու տարբերությունը դուրսեն անչաբսկալից է եթե նայես անոնգալ գաշխադին անոնգալ գուդեն անոնգալ գապրին անոնգալ գբդդին այն բաները գնեն որ աշխարհային մարդոց շատերը գնեն մեղքել չեմ ուզել սակայն ներքնաբես բոլորովին դարձել է հինգ գույսերը որ հիմար էին իրենց հետ ավելորդ յուղ չէին արած յուղը Սուրբ Հոգին նշան է Սուրբ Հոգին եթե մեզի չարաչնորդ է այս կյանքը ապրիլ անգարելի է անիգա մեզի Հիսուսի գփերը անիգա մեզի գփրգե ինչպես Պենտեկոստեի օրը տեսան Սուրբ Հոգին եկավ անոր միջոցով մարդիկ աբաշխարեցին անոր միջոցով դարձի եկան զղջացին եւ եկեղեցին վրա ավելցան եւ ապա 10 ալ գույսեր էին Փարոյաբես 10 ալ ամփասիր էին նկարակի դեսանգինե 10 ալ կյանքը քնահատելի էր ուրեմն հետեւաբար իրենք պատրաստ պետք է սեպեին փեսային այդ միասին հասնիքը մտնելու սակայն այսօր ալ նույն սխալը գլա մարդիկ
Փարոյաբես լավ լալով, փարի լալով, նույնիսկ աղոտ կնելով, նույնիսկ սուրճիր կարդալով, կամ նույնիսկ դրնանք ասել եկեղեցի անդամ լալով, կամ մեզի պես թեմերեն քարոզելով, կգարձեն, թե իրենք Աստուծո զավակը եղած են։ Ասոնց բոլորը լավ հատկությունները լալով հանդեպ մեզ չեն գտնար փրկել միայն Տեր Հիսուս Քրիստոս եւ իր արյամբը մեր մեղքերը գրնա մաքրել։ Ուրիշ ովևէ բան մեզ չի գտնար փրկել։ Մեր բոլոր բարիքները, մեր բոլոր բարեմասնությունները աղդոտ լացի պես են Աստուծո առջև, որովհետև ամենքս մեղք գործեցինք, անոր փառքեն բացեցանք։ Մեկ հատ բարիքն ով չկա գցի այս տարի մեջ, մեկ հատ չկա։ Եվ այն, որ ուրեմն կխոստովանի, այն, որ կփրկվի, այն, որ կհավատա, այն, որ կընդունի Հիսուսը, անիկա է, որ պիտի ազատի։ Եվ ես գիշերին գոչը գուկա։ Ահա փեսան գուկա, զայն թիմավորելու եկեք։ Հիմայալ եղբայրներ եւ քույրեր պետք է ասենք, որ երբ այս աշխարհի թեփքերը կտեսնենք, երբ պատահարները կտեսնենք, պատերազմները կտեսնենք, երկրաշարժները կտեսնենք, այս բաները կտեսնենք, աշխարհ գարդորա թեպի գեսկիսեր։ Ալ շատ մոդեցած ենք, ալոր մայն, որ պիտի քա եւ պիտի չուսանա, թեսան երկինքեն պիտի կա, արդյոք ցուն քու կանթերից մեջ յուղ պիտի ունենաս այն թիմավորելու համար։ Ասիկա է ազմիական հարցը։ Ուրեմն սիրելի եղբայր, քանի դերը մեզի կխոսի, պատրաստվենք զայն թիմավորելու համար, եւ որ անիկա կա իրեն հետ միասին երթանք հավիտենական հանգիստը։ Երբ փեսան եկավ, ամենը միասին, ինքը միասին հարսանիքը մտան եւ թուրը կոչվեցավ, ալ բադեհություն չկա փրկվելու։ Քանի հիմա բադեհություն կա, Դերը մեզ դիգանչե, դերը մեզ դիգաղաչե, եկեք, փրկվեցեք, եկեք, լվացվեցեք, կողքոթայի աղբյուրինքով։ Հիսուսի քածած ես կսե երկը, որ սրբե քեզնա, լվացված ես քարնուգին սուրբ արյամբ, վստահ ես անոր շնորհած սիրովին լիովին հիմա, լվացված ես անոր սուրբ անվան։ Այս մի քանի գետերը գաղոչեն, որ դերը Սեզի եւ ինձի իսկական հոգևոր վերելքի եւ պատրաստ լալու սադար է։ Ամեն։